Պետք է տեղեկացվածը լինի նվազագույնը եւ կարծում եմ այն որ միայն մենք այսօր ենք դրա մասին խոսում եւ փաստացի ես շատ ակտիվ մասնակցություն մասնավոր սեկտորի կողմից չեմ տեսել որպես այդպիսին սա նաեւ մեր խնդիրների շարքում է այսինքն մենք բավարար չափով Հասկանում եմ նաև, որ միգուցե տուգանքի չափն է նվազ, բայց կարծում եմ այստեղ կարելի է գործընկերային տրամաբանությամբ գնալ, եւ ես խնդրում եմ բոլոր վարչական շրջանների ղեկավարներին, այսօր բոլորին համապատասխան իրենց անձնակազմին ուղարկել, կոմունիկացվել բոլորի հետ, մայթերի մաքրման պատասխանատվությունը հստակ ֆիքսել, որ բոլոր այն տնտեսվարողներին, ովքեր որ այդտեղ որոշակի գործունեություն են ծավալում, եւ ակնկալել, որ նրանք պրոակտիվ այդ աշխատանքները կիրականացնեն։ Մեր խնդիրը շարունակում է մնալ բակային հատվածները, ասեցի մայթերը, եւ իհարկե ամենամեծ խնդիրը, ամենաշատ ձյունը տեղացել էր Facebook-ում, որովհետեւ այն աշխատանքները, որ արվում փաստորեն ըստ ցուները կընթունեքի գիտություն, որովհետև չի բացառվում, որ այս տարի դեռևս մենք ունենանք կրկին առաջյուն, հետևապես նաև ձեր պատասխանատվությունն է լինելու այս բոլոր խնդիրներին համապատասխան արձագանք